Բարի օր բոլորին, այսօր պատրաստում ենք աղի, խրթխրթան, համեղ կրեկերներ։ Պատրաստելու համար փափկեցրած կարագի վրա ավելացնում ենք դեղնուցը, աղը, քերիչով անցկացրած հալվող պանիրը և տրորում ենք։ Ավելացնում ենք ալյուրը և պատրաստում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Ստանում ենք այսպիսի խմոր, սնդաթեղանթով փաթաթում ենք և 30 րոպեով տեղափոխում ենք սառնարան։ Երեսնրոպեան սեղանին ալյուր ենք շեղ տալիս և խմորը կրտնակի օգնության բացում ենք։ Խմորը բացելուց հետո կտրատում ենք և հյութ խմելու ձողիկով խմորի վրա անցքեր ենք բացում։ Վերջացնելուց հետո ջեռոցի տապակի մեջ դնում ենք յուղաթուղթ, շարում ենք յուղաթղթի վրա, ջեռոցը նախապես տաքացնում ենք 200 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց 15 րոպեով։ Այսօրվա կրեկերները արդեն պատրաստ են, շատ համեղ են ստացվում, եթե թողնենք մի քանի ժամ, էլ ավելի կհամեղանան և էլ ավելի խրթխրթան կլինեն։ Փորձեք, հույսով եմ կհավանեք պատրաստման այս տարբերակը, իսկ այսօր այս քանը, ցտեսություն։